Այստեղ է վիրահայոց թեմի առաջնորդ գերաշնորդեր Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը, այստեղ է Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանը Վրաստանում, պարոն Ռուբեն Սադոյանը, այստեղ են բազմաթիվ մշակութային, կրթական, հումանիստական, էկոնոմիկայի, մշակույթի և տնտեսության ներկայացուցիչներ. Ես համոզված եմ, որ ինչպես ցեղասպանության նահատակների, զոհերի հիշատակը սրբադասվեց, նույնը կգա մի օր, որ կսրբադասվեն Սարդարաբադի, Բաշապարանի, Սատխայի և մյուս հերոսամարտերում զոհված հանուն հայրենիքի և հավատի մեր նահատակները։ Ես ձեզ սիրում եմ բոլորիդ, այստեղ ով կա կանգնած բոլորիդ սիրում եմ, ձեզ սաղի ցավը տանեմ ես։ Եվ որ ես իմ ընկեր Արամ Սանոսյանից լսեցի Սատխայի պատմությունը, իրականում ոնց ասեմ, որ ավելի ճիշտ ունի, շատ հուզվեցի, ու ինչի թվում, որ մեր հայ իրականության մեջ լինի մարդ, որ սրան անտարբեր անցնի։ Ուղղակի հիմա մի հատ գործնական առաջարկ այս մեր բարերարներին, որոնց նկարները փակցված աստե, սրանց մասին, այս Սատխայի պատմության մասին պետք է մի հատ ֆիլմ նկարել, ֆիլմ։ Մեր գործարարները պետք է նպաստեն դրան, ու այդ ֆիլմը համայն աշխարհին ցույց տալ, ոչ միայն Հայաստանին, ոչ միայն Վրաստանին, այլ համայն աշխարհին։ Պարոն Սանոսյան, ընդունում եք իմ առաջարկը։ Հարյուր տարի առաջ մեր պապերը կանգնեցին ոտքի և թույլ չտվին, որ թուրքերը մտնեն Թիֆլիս։ Սա ամենակարևոր գործոններից մեկն էր։